Ժողովուրդս խորհուրդեմ տալի ձեզ բաժան օրտագրվել այս Skyfood YouTube-յանալի քին ժողովուրդս, որի սիլկան գտնվում է Ապիսանիայում, ինքը նկարում է Minecraft-ի Skyfood վիդեոսիկներ, հենա Bingo, Mingo, в общем, դայց ժողովուրդս այսօրվա վիդեոից հետո գոնե դարձնենք 100 բաժանորդ Skyfood, պրոստը Skyfood վիդեոսները, նկարներն էլ Skyfood, դե ոնց որ սիլկին Ապիսանիամա, իսկ մենք անցանք մեր վիդեոին։ Ժողովուրդս, պրիվեցկից, դա Dark Sakapiri, այո, ու մենք այսօր էլի խաղում ենք ձեր սիրած Bingo Այո, ժողովուրդս ու բեսան բոմբաներ ամեզի Երորդը, նյե չեսնը երորդը ժիլեզը, եկայա, պետք եսլի չեսնը մոտավոր ահավոր շատ Բայց եմ որ ռիալնի է, որ կարանանք այդքանը գտնենք Սո, օքեյ, ինչ ամեզի սովորական աշխարից պետք, կովա պետք Դեակ, օքի, կարմիր վարդ, ինձ թվում է կարմիր վարդը կովի տեղ չէ, չենք սխցնի, դեակ, հենց կովա պետք մեզի, օքեյ, կովա պետք ու կայլ ասել վերջ, մնացածը շախտայի գործը, նե, չեսնը կովը, պաբրյացկի, կովիկ, կովիկ են գտնում ու միանդ բոմբ շախտա ժողովուրդս, դե, դի ձեր լայքերի շնոյվ ավելի շուշուտ կլինի, դա շտում, որ ասմ Գդե կով, նու մու, կովի ոնց են կանչում մատ գրեքը, Thank you the like-ի, որը բոմբ եք դուք ժողովուրդս, բայց ես կան կովից կնգնի մեզի չորսը հատիկ, ինստրումա այդի ձև չի, որ չնգնի կնշնեմ, այո, տակ շտո, նու ծիպետ պտի ինգնի, համաձայն եմ կիչ դաժաներ, բայց ուսամ կհասկանակ դուք, տակ, ոկե, ես իսենց ենք անում, չգիտեմ խի, բայց որոշեցի ես անգամ թերով սպանեմ ես հարիվներին, խեղջ, լավ հարիվ չասենք, որ մեզի կոժը տանել է մի վերկյան, տակս երկու հատ կոժը, Եհն աղպես ջան, քեզի սպանելով կտաս, Սյո, հարիվ են հարասրանք, ես ողեք դու կարա, կոժաները վեկալ մարխայն եմ էլի, ջոգի կորը, ոմ են մեկից երկու հոտոնոց կոժո, ուվ, դզված ենք նայք, ես դաժը սենց կանեմ, ենգեր ջ Так, окей, բոմբ, պրյուստ, պուշկա, տակս, օքեյ, սո, եսի վեկալեցինք ժողովուրդս, կելեք բան սարքենք, միատ գյուրուչկա սարքենք, փորձենք, ստեղով սենց մի հատիկ, արա լավ է, ենք երեշությունը մելի չես նանում, կելեք բան սարքենք, միատ ժողովուրդս ինձի, այս ապերից սարքենք, Օպա, սյո, գազանություն, կելեք եսի փորենք ընգեր, սյո, կոժան սարկացա ժողովրյութըս, մեզ մնումա ընդհամենը ժիլեզա, շանսեր կան, կան, կանյշնը, կանյշնը, իտի միշտ էլ կա, պրոստը պատի միատ լավ շախտագտենք, սենց թյուրը Սո, գտանք կայֆոտ տեղ, դդից, արա, գժուկ ենք ընգեր, գժուկ ենք բրատանչիք, տակ, սո, դավայցը, ավիրում ենք ես սրանցից ժողովուրդս, դավայ, բոմբա, հոպա, այսի կդնեմ ստեղ, այսի ստեղ, ոպա, սարքեցիք, դավայ, ասա, որ եսի մի հինգը հատիկ միատն է կորավ, չոտը մեր մը չուշուտ ասենց բաներ էլ նում, չեք բանանում, չուշուտ այնչ որ կորում, ոքի, լատնը ժողովուրդը ստաքս ենց անենք, գոնը տենանք ինչքան ամեզի, դավայ, 8 հատիկ, դավայ, եսի կեզի 6, 7, ժիլեզա, դզեց, որո, ես ասի շանս չկա, հա, հա, չկայի կարքի է, ոքեյ, լավ, եսքանն է, որ գտանք ինձ թոմապուշը շկայի եմ, տաքս, դավայ, ստդաժ ես կեզի մի քիչ եք ավել ասնեմ ժողովուրդս, ու կփորձեմ մետյամ հլը են կոմ, դե որովհետև ստեղելա չէ մեծ շախտատակ, շատ ներքև չեմ ուզում ջոգիր էթ եմ, ուզում ստը մոտակայքում ջոգիմ կա ժիլեզա, ոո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 ո
մեջ դաժան բան այդ հաշվելը։ Դրա համար սենց գժիպես պրոստը հավքում ենք, տաքս 3 հատ, այի բրատ անդավա ենգի, եվս հնվեց հատիկ, նու նորմալն է, ինչ ես ուզում ասես, նորմալ աժողով ուրցես, դուք սպասիպկա, սպասիպկա, տաք ես էլ ենգ վեկալում, նու պտի վերեքի, որտը մի վեցատնդեա, մի վեց,
Ցենք ոչ մի հատ չստացա, պրիվես տպու, ախպերական ասա չեմ կործրել, իտեղս պաբլյացքի, ծիպը այս տեպը տիլն իմ տեղը մի վարկյան, ստե ինչ կործուներ, որը սարևարա, որդ է կանդի, որդ է հայտնվա, ո, պրիվեցիքի, տաք, սեսել են կեզի տալիս, տաք, էսի իրար հետ սենց են կանում, ոպ, ավագանի հետ կան սարկացա ժողովուրդ, ժողովուրդ շանսիկի, ժողովուրդ, ժողովուրդ, շանսում ենք հաղթելու, դավայ, մնաց մի քիչ, մնաց մի քիչ ժողովուրդս, արա մնաց մի քիչ ընգի, դավայ, լայկոսիքն է դնում եք ու հաղթում ենք մենք, դավայ, չէ են, որ ձև չի կրվենք, հուսամ, պրոստ ժամա, վարկյանա, վարկյանա անդամենը մնում, դավայ, դավայ, պաբրացքի, դավայ, ձև, սյո էլի ժիլեզա, երեք հատիկ ուժում ունենք, չորս հատիկ ունենք, մենզի քանյատա պետք, եվս երեք հատ, երեք հատ, սյո տոշնյա, տոշնյա, կարևորը հերիքում ամեզի, դավայ, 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 եսի ստեղ, ախպերական, ախպերական, մնում է ոչ մեկ չհաղթի, որովհետև տենց ապուշություն կարելնի, դավ է, դուք լայքերը դնում եք, ես հաղթում եմ, հետաք սեսի կարելի ասենց անել, յուհու, տաք, օքի, դավայ, դավայ, բոմբա, բոմբա, բոմբե, բոմբ, դավայ, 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 վերջիննա, դոք, տակ, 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 եվ, այո, հաղթեցի, ուհու, օրյա բոմբե ժողովուրդս, դավայ, ձեք սվանք հաջորդ խաղին, Եկ, ժողովուրդս, դե ինչ կարելի է անել, կելը գժվենք ու առաջինն էլ անենք, նե, ռիալնը կելը առաջինն էլ անենք, կարմիր գույնը ուժը կա, վսյա, տաք, օքեյ, ուշկի, տաք, ստոպ, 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 ամեն խաղեց հետո ջոգիկ, մի հատ ձև կարե չատի, որ մենակ դու իր հենց տատարն էր, սխվում նոր բերում էր, արա էդի չեմ կարում գտնեմ այ աղբեր գժվա ես արդեն, Սիտավեմ վիդյոյից առաջ, հանջտում եմ, այը ամեն վիդյոյից կսելուց առաջ միասնով, ոպշմ, պրիվոս տգժանոց, ոկի ժողորդս, ծյոմնի դուբի աշխարա մեզի պետ գտնել, կովը, ծավը, տան եմ վիճակ է, որ սպանելուց առաջ կթմենք, նոր ենք սպանում, են որ օգտվում ենք մաքսիմալ, շատ չերի գյատը դուս եկանք, ոկի, տաքս, հենքոն պտիտ լալնի, նու եթե էլնի, կանեշ նորը բոյց շոտ սիրուն, նորը ինդյուզում ես չտացրա շատ լավնը ժողորդս, տաքս, ոկի, լավ, իսկ եթե պլամբը մշակենք, նու ձիպի եթե մարդ ես, մի չկարանան գտնենք, որտվ դաժանա, ոկի, եթե չկարանան գտնենք, որը կարելի է անել, կարելի է անել, երորդը, Նե, ռիալնը ճիշտա, մի քիչ շատ ենք տանջվելու են արյումով, տաք ստոպ ստկով եմ տենում, այն է, օքեյ, են արյումով ենք ժողորդս տանջվելու, որ ասենք ինչ մասնախոսք մի լոպը, հա, վսյո, են արյումով ենք տանջվելու, որ մեզի ահավոր դժվար կլնի ժողորդս գտնել, լազուրիտոս, հա, չէ, իսկականում ինքը հեշտ է գտնելը, պրոստը դե դուք գիտեք էլի մեր բախտը սուպեր սպասոբնի, Չիգարինյո, հարկավ ես երկրորդ խաղնենք, կրեն գժվենք ընգեր, վաշպե պուշշկա կլնի, պուշշկա, ջոգիկ պուշշկա, ոպշմ լավ, արդեն չէ եմ կարում խոսանք այմ արդ, ոկի լավ, մեզի առագությունը պետք այո, յո, տաքս, մենք կարմիր գույնենք, այո, քրուասնիկը, նիշինև սիս պուշշկա ենք մենք, ոկի լավ, տաքս, սո, այսի սարքեցինք, դավայ, բրատելա, նոտելա, դավայ, իշո, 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 մենք չել սենց արեցինք, սյո, մեկ է սարքեցինք մեզի կիրը չկա ժողո, տաք, ստոպ, ես ինչ օրեցի, օրո, ես ինչ մոգոնել, մոգոնեցի ես, սյո, տաք, եսի հավքում ենք մեր հետևից սիրունի մեջ ու վերջ, թերնում, տաք, սմնմը կյանքերն ես չպրծնի, ոկի, տաք, արևորը, որ սոված չենք, էտի պրիամս թոպրյած հենտվ կայվոտը, տաք, ստավայց է, վսյո, մեզի ինչքանա պետք, ոշպը մի եսքանը բոմբա դաժը սենց ասեմ, վսյո, այսի կդնենք ստեղ, մեզի կսարքենք դուր կանյաշնը, մեկ էլ սրանից կանյաշնը, վսյո, կայվոտը, մնաց կովիկ գտնենք, ու իրեքա ջիլեզա, ու իրեքա ջիլեզա, այո, այո, դաժանը, ինչ խոսք, ինստումա կովիկը գտնելը ավելի դաժանը, չէ, ռիալնը կովիկ գտնելը ինստումա ավելի դաժանը, կովիկ նեմա, տաք, սմնմա կով գտնենք, տաք, ժիլեզան ոնց հասկցա ես, ճուգ մեկ ալմազ ասենք կլնի, լագիչն է մեզի ալմազ պետ չի դաժը չեմ է փորի դրա խաթեր, բայց դա ստեղծի շնելը դա ժանա, օքեյ, իմանանք, որ ստեղ սենց բան կա, ես ուղակի ուզում եմ մի քիչ պուճուր, պուճուրիք տեղ սնայց եվ, ծիպը սենց մի բան, օքեյ, մեր կատ կենթանի յավիր եմ գը, տաք, սարիստեղ գազանը, սարիստեղ գազանիք, օպա, ծյո, սրանց է սպանեցինք, սրանց է կայֆոտա, ծյո, ստեղծ հիմա ժողորդը սկցվանք, գնացինք, պարզա,
I właśnie się dozec. Okej, okej. Kielek, taków balotajom obszio w patylni. Bajc arciok mieć bachta kabery jewkowka lni indechte net. Porcenk testnek, że urczki idem. Tak, okej, woćchara mihanki gali, wór grzy, czy idem, asenk grzanoc larw, grzanoc. To zyc. Okej, tak, ara czerkam mękom metang, że urczy sa, umieke lajkosik net, czmora na kety del czasem, eli, czogi ket lajkosik net, reti wąs ez bacatra meti motivacjnume widzionery aweli jerkar, na karma aweli kajfot. Da. Ajo, czekaj, to jest celem. Law, Elmi, te... No, nie chcę, bo kasi, a czemu jest petk, wsio? Jest kiedy lurdzie ma sam kowa, jesi. Enel achpeka, nie szkłate do tureli. Pabriacki, no. No, pabriacki. Tak, serku hatenku, nenku, wocz harara. An, czy czyta wiesz? Czekaj, kwa, czy ignoruch. A... Mi wocz hariete, en dzi wocz hariete. Okej, uszki. Tak, z czym on saska captyś, nie ma sens, jeka dżana pa. Wajo, szandolizel, nie ma rangie, żile za briatela, żilezinio, ja mezi pet, o, czy jest owsio gytank. Tak, stawaj, ciaragi mesz kandumek, żołwurtes, opa, jef, opa, wsio puszka ja. Tak, mi, no ma mezi miha tajsens bananenk, ma dżartenk, eli dżogik mezi banan pet. Dawaj, cio, oro, bać zwanco dżogik menke soworecink, hagal bingo, żołwurtes. Ete mnie raduje, dwanco resuma. Tak, jesi sensenk sarkum, jesi stech gdenenk, mezi banan pet. Law radara, cięgat nie meka. No, jogiec i kins tawo ma, owelcz jogiec, ban, net, ice runic, oj sef, getik neric, ugel, karoć. Ajo, tak, slaw, esi kielek sensanek, żoło urtes, dawajcie, mincze, esi żari talno, muzmia se, kiek ten na kandyńska czeka, bez jogi, wormezi wał szpepeci, darze ty nael, tak, sztok, kielek het genang. Tak, wedrojow, wedronko weka lękami. Bardzo nam stało, bo się mu te likiela jakieś petkie zażary, tanek, że urtes. Tak, stenek wąsk stacji, tenek wąsk stacji, a jądy duki lajkuś knieć moranak. Koniecznie. Tak, okej, brat. Kielkie si dynek ste. So, wydry osina. Gato, wąsk raz ma, wsio, wydry onel sarkecink. Dawaj, chperiakaneli, ora gacry, angier, mikciarak tuż. Wsio, micha tykiel tuż. Bomba użylnelu. Tak, se to kiesa wyrew żarit kanenk. Okej, kiele kiesi hawa kink. Envor petkci. Jeeeef. Wsio, thank you, bratela. Wsio. Jeste anke wekalecink, żurtys udawajce, gynnacink, dawaj lajkocik nie chęci ma. Nek, mincze barcan me wyrew. Ho, widzom w kampuć uraz recik lajkocik, derecik. Abryka, chpierdzien. Aha, tak, smutno, jak chętowem. Orok, chandam, waj. Tak, slaw, jest kajwer, czemu zum chandam? Ciesne, czemu zum, nie. Waszpe. Okej, tak, so, jest rank sens kanenk, nu, kielek states midze felnenk, żoło wurtes. I sens kahelnenk, sens, tak, stop sens, czota sens. Ale siśki żanus te haurus, ale wsio. Te zwacęk, że owurt, zdawaj, mihatik! Esam mihatik, ejku, ora miupi kowa mi zbyt kutnink. Waj szandolizy, le mara kowa idioki zbyt, pa kat, dzinka kat czytal, hele cien sowra, trzedzium kat tal. Nie, nie хорошо. Tak, jak czorso kowęk menace? No, szansiki tam, всем привет, ajo. Tak, no, dażana, że urczas i inczasem mergorz, nela bejsam dażan, worfetew cienk karum, czota gytnęk kowik. Ar kawa kow tej sacalnek, angierdzian, kawa kow tej sacalnek, ach per mihati kow, dżogi ket kasi net kanel peci mezi ten szczesniow. Tak, staje instawac kowa, bez net. Zimny biomom kowet jedka, a nie zimny biomom, ale si pisiany, o, czy zimny biomom, a iloki coro, ha, i dzyc. Kajf. Mano ma... Tak mi ku... Miasa, ale wolę z kowi chater, karwem chagę, no jest czem syrium ten zbanej. Kowik pabriacki. Tak, z żurt z dukiel na ekieta, zety martes, bac torem gry komentnerium, eli. Wolftef hasenk hangist karame bac torem, wolftef jest mihat ketiem naem widzion na karę ludzi z gduk. Hasenk mi acz zach, wejew nerke wur, asesor czek naem. Jak się tam dukawili szansunek gatnelu, tak, man mamę ke gatnęk. Okej, już kim? Tak, no uczkinem jarki lawarecy, woryka zimni biomom kowmanga, celuczy mnę jende.
Вообще чем подкрестно. Окей, петка ковин нах кател. Կտահարել, հետո նոր սպանել, թե չէ ես գիտեմ, ասենք մի հատ կով եմ գտնել, ուրախացած այդ թամ սպանեմ, վեդրոն է մնա վրես, թե կսնու հուսանք ժողտ, սուսանք ոչ, ոչ մի բան չեն անի ապերները, նու ծիպ ջոգեցի կահան, սպայսիբա, տաքս, նու կրոլիքներ, արա ներվայնությունից քեզ էլ տավից սխեցի մի ուդարից, տաք ժողովուրդ չգիտեմ, Ne, չեսնը չեմ պատկերացնում, ոնց եմ ես մի կով գտնել ունգեր, կլկ ինչ ուզումա ալնի, կելեք համի մեծտե նայամ, եթե չլնի կով, անե, կով չեր, լավ, օքեյ, ջոգեցի ինչ կանենք ժողորդս, փուչիշեստվի այենք էթում, այո, հետ մենք փուչիշեստվի, ասենց ուղղ տենանք կլնի, մի բան գտնենք, թե նետ, ուսանք կլնի, գոնե լողացող կով, Հատա լողացով կով է դի այդքան է ռիալիստի չնի չի, բայց դեմ, տաք, սիարկե ես չգիտեմ ուր եմ էթում, համի կաղա էթամ էթամ բարի երլինի, ահան, տաք, ստրեմ արկել եք սենց էթան գոնեմ, այսքան ես ապուշությունարի մեկա ժամանակ ծախսեցի, Ակիչն եմ, մտացում եմ էլ ինչ մասնախոսքը, տաքս, տուպիկ են ասում, հա, օքեյ, օքեյ, ավիրեցինք քեզի ու խաղը հաղթեցին, դզեց կովին գտան, արյա պուշկան գիր, կոր եմ բան եմ ասում, դե ինչ ուրդս ուսում ձեր դուր է եկավ կայ